սեպտեմբերի 27-ից սեպտեմբերի 27-ից լուրջ ունենք նազգանունը կարևոր է ասել պետք չի մի ասեք Եվ ամենտեղ դիմել ենք, ցուցակում անունը եղել է, բայց մինչև հիմա ոչ մի լուրջ ունենք, ինչքան ամսի այդ դրանից հետո, սեպտեմբերի 27-ից հետո ամենտեղ դիմել են ծնողները, հիմա շատ վատ վիճակում են, ես եւ տատիկն է հիվանդ, եւ պապիկն է հիվանդ, ես եկել իմ թորնիկն է, տատիկ ինչ կա, եւ ես եկել եմ, եւ ես ուզում եմ, որ պատասխան տան, տեսնեմ ուրա մեր երեխեն, ուրա, ոչ մի տեղեկություն չունենք, եւ ինչքան կարանք սենց եփվենք, այլևս դիմանալու չի, լռությունն էլ սահման ունի, ինչքան կարելի է. Բանալի ինչ որ Բարսաշտյան Պաշտոնյայի հետ հանդիպել եք այս ընթացքում, որ ինչ-որ բոլոր տեղերում եղել եք։ Պաշտպանության նախարարությունին դիմել եք։ Պաշտպանության նախարարություն Բարձր Պաշտոնյայի հետ չենք հանդիպել, բայց եղել են տվյալները ծրագրված, ասել են գնացեք սպասեք։ Ունեցի եղել են, ասել են գնացեք սպասեք։ Թեժգից ամեն օր նույն պատմությունը, սպասեք, լուր չկա, մենք ձեզ տեղյակը պահենք, նույն պատմությունը։ Դուք ասեցիք ցուցակում անունը եղել է, ո՞ր ցուցակում, գերիների ցուցակում։ Ոչ, մահացածների։ Հիմա ակնկալում եք այս խմբի հետ, դուք էլ ներս մտնեք հնարավորություն ունենաք։ Այո, նորից ամենտեղ պետք է դիմեմ։